מנגן תחורה אינשאנר ארנסיאן מנגן Ժորժան, մերսի։ Ուզում եմ իմ Անի Ավետյանին շնորհակալություն հայտնել, որ երևի 20 տարուց ավել իմ համերգներին ամեն վարքյան
իմ եւ իմ ընտանիքի Անի ջան, thank you. Անի Ամետյան, բարեկամները ստեղծեն. Thank you, Անի ջան. Եվ keyboard-ի վրա Էդգար Հարաբեցյան, Էջի. Հաջորդ երգն եք շատ սիրում, Ժորժ ջան։ Իմ ընկերներն են ստեղ, իմ ընտանիքի, որ իմ ամենօրը, իմ Սակո, Սակո Նիկողոսյան, Սակոյի ծափարենք, Հենոս, Անդոս, իմ ընտանիքի անդամները, Ժորժ ջան։